Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում նրան տապանն է։ Եվ մեր ցուցակիցն այսօր վեր լուծաբան Արմեն Հովանեսյանը։ Բայց պարոն Հովանեսյան, շնորհակալ եմ, որ այժմ մեզ հետ եք։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնտոնի Բլինքենը համարում է, որ Ադրբեջանն ու Հայաստանը շուտով կարող է, շուտով բառը այստեղ կարևոր է, շուտով կարող են խաղաղության համաձայնագիր ստորագրել։ Ինչ գիտենք մենք այս պահին այդ համաձայնագրի բովանդակության մասին, եթե համարենք, որ այդ շուտովը իսկապես շուտով է։ Եկեք այն բանին, ինչ որ մենք գիտենք, երկու բառով հիշենք և ավելացնենք վերջին օրությունները, ինչ որ մենք գիտենք։ Նախ մենք գիտենք, որ մեկ տեքստ կա, չկան այլ ընտրանքային տեքստեր։ Եվ խոսքը, եթե մենք խոսում ենք միևնույն փաստաթուղթի մասին, այսինքն Բլինքենը, մենք հիմա խոսում ենք, Լավրովը հղում է անում, չգիտեմ, բոլորը այդ մի փաստաթղթի վրա են հղում անում։ Սա կարծես թե բոլոր կողմերը ընդունում են, ուրեմն դա որպես փաստ։ Մենք գիտենք, որ այնտեղ պետք է Հայաստանը ճանաչեր Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Լեռնային Ղարաբաղի մասին այստեղ շատ պայքարեր գնում, որ կար կարծիք, որ պետք է գրվի, որ պետք է այդ հարցը լուծվի, Ադրբեջանը կտրականապես դեմ է, կարծես համաձայնվել էին, որ ընդհանրապես անունը չի տրվում, դա հայերին հնարություն է տալիս ասել, որ դա տարածքային ամբողջականության խնդիր չէ, այլ ինքնորոշման և իրավունքների, հիմա արդեն այս կառավարությունը առաջին հերթին իրավունքների հետո ինքնորոշման, նախկինում առաջին հերթին ինքնորոշման, ապագայում ես կարծեմ վերադառնալու ենք այդ ինքնորոշմանը, երևի, այսինքն մենք չենք վերադառնալու Հայաստանի պաշտոնական կառավարությունը, ինձ համար Լեռնային Ղարաբաղը, Արցախը Հայաստան է, բայց հա, եւ հնարություն կտար, որ Հայաստանի կառավարությունը գալիս է տուն, ասում է ժողովուրդ, ցնցացեք, պայմանագիր են բերել, խաղաղություն են բերել, Ալիևը գնում է տուն, ասում է ցնցացեք, խաղաղություն են բերել, հաղթանակ են բերել։ Հիմա կա Թալիշի ելույթը պարոն Ալիևի, գնաց թուրքական այդ ժողովրդների կոնֆերանսին պետությունների, այնտեղ Հայաստանի տարածքային ամբողջականության վրա, Հայաստան պետության վրա, գոյության իրավունքի վրա ինչ ասես, չասես, հա, տակառ ինչպես գլորեց, ինչպես ասում են, ինչ կան ասես, վերադարձավ Ադրբեջան եւ արեց հայտարարություն։ Նախ մեզ անվանեցին ատելի ազգ, դուք պատկերացնում եք, հա, Ադրբեջան պետության ղեկավարը մեզ անվանում է ատելի ազգ։ Պիքսենք, իգիտություն ունենք։ Ինչ է ասում, որևէ պայմանագիր չենք ստորագրի, եթե այնտեղ ուղղակիորեն ասված չլինի, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի անբաժան մասն է, այսինքն այն, ինչ որ նախկինում էլ չի քննարկվել, դա նշանակում է, որ Փաշինյանը վերադառնալուց հետո ոչ թե պիտի ասի խաղաղություն են բերել, այլ պետք է ասի դե ստիպեցին, ելք չկար, նախկիններն են մեղավոր եւ այլն, սցենարը գիտենք, այսինքն Ադրբեջանը հաղթել է, Հայաստանը պարտվել է։ Երկրորդը, սահմանազատումը պետք է լինի այն մեր պայմաններով, այսինքն մեր քարտեզներով, որտեղ մենք ասենք, սահմանը անցնելու է։ Այսօր արդեն երևում է, որ Ադրբեջանը սահմանը անցկացնում է ապագա պատերազմում առավելություններ ունենալու նպատակով, այդ այդպեսի շատ հետաքրքիր խաղաղության պայմանագիր։ Եվս մի ծանր պարտություն, որովհետև կառավարությունը ասում է, որ մեր գլխավոր նպատակը ինքնիշխանությունն է, հա, Արցախ եւ այլն, հա, բայց Հայաստանի տարածքից մի քառակուսի միլիմետր ոչ մեկին չենք տա։ Միլիմետր էլ կտան, եթե ստորագրվի։ Ներողություն, ստեղ փակագծում Հայաստանը ասում է 29.8, հիշենք, որ Ալիևը, չգիտես ինչու, 29 է անընդհատ հիշում։ Այդ 8-ն էլ ձեռի հետ է։ Այսինքն միլիմետր է կտանք, մետր էլ կտանք, կիլոմետր է կտանք, 800 կիլոմետր է կտանք, հետ էլ հասկացանք։ Հիմա, եվ ամենակարևորը, որ պայմանագրում պետք է նշվի, թե մենք ինչ բեռ ենք կրել և ինչեր են մեզ արել հայերը 30 տարի, դա նշանակում է, դա լինում է, որ դա ոչ թե հաշտության պայմանագիր, համաձայնագիր է, այլ դա պարտության պայմանագիր է, այսինքն արդար կողմը հաղթել է անարդար կողմին, եւ այնտեղ գրված է, որ մեր վրա հայերը հարձակվեցին, ես արեցին, այն արեցին, Ղարաբաղյան փաստորեն ազատագրական պայքարը հանցագործություն էր, բայց մենք վերականգնում ենք արդարությունը, եւ դա ինչ է տալիս Հայաստանին, որպես փաստորեն իրեն ճանաչել ագրեսոր, որը չկա որևէ միջազգային փաստաթուղթ 30 տարվա մեջ, որևէ, որ միջև այսօր կարողանա Ադրբեջանը մտցնել մեր աչքը եւ ասել, որ այստեղ ագրեսոր եք դուք անվանվել։
Ինչ կան ուզում ենք մենք տակար գլորենք եւ քննադատենք, ինչ ուզում ենք ասենք նախկինների մասին, իրենց բյուրավոր սխալների կողքին, իրենք գոնե արել են ամեն ինչ, որովհետեւ դա իրենց էր վերաբերում, եթե Հայաստանը ագրեսոր է, իրենք պետք է պատժվեին անձամբ, որ որևէ տեղ հիշատակվի, որ Հայաստանը ագրեսոր կողմ է, անարդար կողմ է եւ այլն, այդպեսի բան չի եղել, առաջին անգամ ըստ որում Հայաստանի Հանրապետության ղեկավարի ստորագրությամբ ըստ Ալիևի պետք է լինի փաստաթուղթ, որտեղ ֆիքսված լինի, որ հայերն են ագրեսորները, արձակողները, անարդարները եւ այլն եւ այլն։ Սա Ալիևի պահանջներն են։ Սա մենք ունենք, գումար ենք այն ինչ որ գիտեինք այս նոր Ալիևի պահանջներից։ Այստեղ հարց, եթե կարելի, հետո շարունակեք, երկու հարց։ Առաջինը, Բլինկենը այս հայտարարելու, որ այսա շուտով ինչ որ նա կարծում է, որ շուտով հնարավոր է եւ այլն, նա ասում է, այս պայմանագիրը Հայաստանին էլ է ձեռք տալիս, եւ Ադրբեջանին է ձեռք տալիս, եւ Հայաստանին է ձեռք տալիս։ Ուրեմն երկու կարևոր բան։ ԱՄՆ-ը քաղաքականությունը նրանում է, որ պայմանագիրը պետք է համապարփակ եւ տեղողական խաղաղություն ապահովի։ Եվ պետք է բխի երկու երկրների շահերից։ Դե ցանկացած պայմանագիր, եթե դա կապիտուլը, բացի կապիտուլացիայի եւ այսպիսի կատեգորիա կաստրկական այսպես կոչված պայմանագրեր, մնացած բոլոր պայմանագրերը այս կամ այն չափով ձևականությամբ երկու կողմերի շահերն են արտահայտում, եւ նրա եւ նրա, ճիշտ է։ Եվ ինչ է կարծում, եթե Ալիևի նկատառումները հաշվի առնվեն, ուզում է Բլինկենը լինի, ով ուզում է լինի, կարող է այդ պայմանագիրը ճանաչել համապարփակ, տևողական խաղաղություն ապահովող, երբ որ մի կողմը ջարջախված, ճզմված, ոչնչացվում է, իսկ մյուս կողմը տրիումֆ է ապրում, իհարկե ոչ, այստեղ կա նաև շարունակություն, Բլինկենը նաև ասել է, շատ հետաքրքիր բան է, արտահայտություն է թույլ տվել, մենք ճնշում ենք գործը, առաջին անգամ ոչ թե հորդորում ենք, խնդրում ենք, աղաչում ենք, բացատրում ենք, բացատրական աշխատանք ենք, մենք սենատում իր ելույթի ժամանակ ասել է, մենք ճնշում ենք գործադրում, եւ նշել է նույնիսկ ժամանակահատվածը, վերջին շաբաթը, փաստորեն ճնշման գագաթնակետը, կիզակետը, դա վերջի մեկ շաբաթվա ընթացքում է։ Ում վրա է ճնշում գործադրում? Ադրբեջանի, ուղղակի ասում է, հա, ուղղակի ասում է, որպեսզի Լաչինի միջանցքը բացվի։ Ոչ մի բառ չի ասում, որ ճնշում են գործադրում, որպեսզի հրաժարվեն իրենց մաքսիմալիստական պահանջներից եւ այլն եւ այլն եւ այլն, դա այս այլ խնդիր է, բայց արդեն կա հռետորաբանության մեջ այնպիսի բարերի արտահայտությունների օգտագործում, որոնք ցույց են տալիս, որ Ամերիկայի, այսպես ասած, պայմանական համբերությունը հատվում է, եւ դա նաեւ ցույց է տալիս, որ Ամերիկայի միացյալ նահանգների համար շատ կարևոր է, որպեսզի այդ պայմանագիր ստորագրվի, եւ Ադրբեջանը նույնպես իրավունք ունի որևէ կերպ տորպեդո հարել այդ պայմանագիրը։ Հիմա հարց է ցակում։ Ասենք այդ կետերը, ես Եվրոպայի դիրքորոշման մասին առանձին հետո կարող ենք խոսել։ Մենք ԱՄՆ մասին ենք խոսում։ Տեղ գտան այս պայմանագրում։ Գումարածը մի հատ է Զանգեզուրի միջանցք, ասենք։ Մեր կառավարությունը այն ստորագրելու է, թե ոչ։ Բլինկենը շատ դաժան բան է ասում, ասում է, եթե Հայաստանի կառավարությունը ստորագրի եւ տպավորություն չստեղծի, որ նա ճշմարտ տակի արել, որ ավտոմատը դրել են, հա, ճակատին եւ դառնում է, ապա ինչ արած, մենք դա էլ կընդունենք։ Հիմա ես ուզում եմ հարցնել Հայաստանի Հանրապետության կառավարությունը, այն պայմանագիրը, որ մենք նկարագրեցինք բոլոր փուլերով եւ այն ինչ որ այսօր կա, կստորագրի թե ոչ, սա է կարևորը, եւ այստեղ գնդակը արդեն հայտնվել է Հայաստանում, եւ սա մի միջոց է Ամերիկայի միացյալ նահանգներին ցույց տալ, որ այստեղ ի տարբերություն Ռուսաստանի, որը բռնանում է, ճնշում է գործադրում, երկու ժողովրդներին իրար դեմ է հանում, արյունահեղություն է կազմակերպում եւ այլն եւ այլն, իրենք պատրաստ են երկու սուվերեն ժողովրդների ցանկացած որոշում ընդունել, կարող է իմ դուրը դա չգա, ձեր դուրը դա չգա, բայց այս տրամաբանությունը սա է, մի շատ կարևոր նշություն էլ, մենք Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքները, եւ որևէ բարդ չկա, որ դա Ադրբեջանի տարածքն է կամ այնտեղ կան հայեր եւ իրենց իրավունքները եւ
ազատությունները պետք է պաշտպանված լինեն, անվտանգությունը եւ իրավունքները կրնենք, պետք է պաշտպանված լինեն։ Իսկ դա նաեւ կա Մինսկի խմբի փաստաթղթերում, որ ոչ միայն վերջնական լուծումը չպետք է դադար լինի իրավունքների եւ անվտանգության, հա, ասենք հարակվել է նշանակված 10 տարուց, դա չի նշանակում, որ 10 տարի հայերը այնտեղ պետք է ապրեն ոչ համակենտրոնացման ճամբարում, այսինքն նույնիսկ այդ անցումային շրջանում իրենց իրավունքները պետք է պաշտպանված լինեն։ Մի կարճ անալոգիա եւ այսպես կներեք, փաստորեն արեմուտքը դա առաջարկում է նաեւ ուղղակի մի հարցում։ Հարակվել 7 տարուց, բայց այդ 7 տարվա մեջ ռուսները զորքը հանում են ամբողջությամբ, ուկրաինական զորք չի մտնում եւ միջազգային բանի ներքո այդ մարդիկ 7 տարի նորմալ ապրում են, աշխատում են, ազատ կյանքով, տեղական ինքնակառավարում կա եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ, որ Միացյալ Նահանգները հակված են հենց այդ տրամաբանությամբ, այդ լուծմանը, որ մինչ վերջնական լուծմանը նույնպես հայերը ունեն իրավունքներ։ Հիմա խոսում ենք այդ վերջնական, վերջին այս ձեր մտքից սկսենք եւ հետո հետ կգամ ես։ Սա դառնում է վերջնական լուծում։ Այս պայմանագիրը, եթե ստորագրվեց այս տեսքով, ինչպես դուք նկարագրեցիք, որ Լեռնային Ղարաբաղի հետ կապված ընդհանրապես ոչ մի խոսույթ չկա, ոչ մի նշում չկա, կա տարածքային, տարածքային ամբողջականություն։ Այո, ամբողջականություն եւ ճանաչում։ Սա կարող է, ես հարցնում եմ, արդյոք սա վերջնական լուծման սկիզբ չէ, սա չի կարող դիտվել վերջնական լուծում։ Դուք ասում եք 7 տարի հետո հանրակվե։ Ո՞վ է այնտեղ հանրակվե անցկացնելու, ում հետ։ Նայեք։ 7 տարի։ Դուք պայմանագրի պայմանականորեն լավագույն տարբերակն եք մեջ բերում, երբ որ ոչ մի բան չի ասվում։ Եկեք քաշվի առնենք, որ Ալիև ասում պետք է ասվի, պետք է հենց ասվի։ Ընդունեցիք, ուրեմն պետք է ասվի, բայց դա հարց է։ Այն ինչ որ Ալիևն է գտնում։ Դա հարց է, կասվի թե չէ։ Երկրորդը, դուք շատ ճշգրիտ բնորոշումներ տվեցիք, ասեցիք այս պայմանագիրը կա տարբերակներ, կապիտուլացիոն պայմանագիր, ստրկացման պայմանագիր, բայց մենք երկու պետությունների միջև պայմանագիր։ Եվ երկու պետությունների միջև պայմանագիր, եւ ամենակարևորը, ոչնչացված է, ասեցիք, ոչնչացման պայմանագիր։ Այս պայմանագիրը, եթե այն ամենը, ինչ դուք նկարագրեցիք, Ալիևի այ բոլոր այդ խորտանքները իմ վերած քարտեզներով, իմ վերած, չգիտեմ, պայմաններով, իմ վերած սրանով, նրանով, նրանով, սա ոչնչացման պայմանագիր կարելի է գնահատել, այո, թե ոչ։ Ոչ անգամ ստրկացման, որովհետև դրանից հետո մենք գիտենք ինչ շլեյֆ է գալու, ինչ է գալու դրանից հետո։ Այ դուք նշեցիք ագրեսորը առաջին անգամ, նա լեգիտիմ ինչ որ թղթի վրա ագրեսոր բառն է ֆիքսելու Հայաստանի համաձայնությամբ, այսինքն արևմուտքը մեզ դրդում է, որպեսզի մենք համաձայնվենք այս ոչնչացման, ոչ կապիտուլացիոն, ոչ ստրկացման, այլ ոչինչ ինքնավոչնչացման պայմանագրին, որ Բլինկենի ելույթը հաշվի չի առել, ընդհանրապես կարծես որպես գոյություն չունեցող Ալիևի այդ ողջ խոսույթը կապված արևմտյան Ադրբեջանի, որ Արցախյան հարցը լուծում է եւ այլն։ Նա խոսում է այն գրավոր փաստաթղթի նախագծի մասին, որը տեսել են սահմանափակ քանակությամբ մարդիկ, բայց որի բովանդակության մասին կարելի է կռահել տարատեսակ աղբյուրներին հղում անելով։ Սա մեկ, այնտեղ չկա ոչ մի բառ եւ ագրեսիայի մասին, ես ասեմ, այնտեղ Ղարաբաղի հետ կապված կա երկու տարբերակ։ Մեկը, որ ընդհանրապես ոչինչ չի ասվում, եւ երկրորդը, որ ասում է, որ այդ հարցը պետք է խաղաղ ճանապարով հետագայում լուծվի։ Օրինակի համար հղում արվի Մինսկի խմբին, օրինակի համար, կամ ԵՀԿ շրջանակներում։ Ադրբեջանը դրան կտրականապես դեմ են, ասում է, որ նա չի ստորագրի այդ պայմանագիրը, եթե դրան ամասին։ Որտե՞ղ բանալին այդտեղ է։ Դա է բանալին։ Հիմա նայեք ինչն է դա։ Կամ դա փակում է ընդմիշտ Արցախի հարցը։ Հիմա նայեք ինչ հետաքրքիր բան կա։ Կա, բացի Ամերիկան աշխարհում ամենահզոր երկիրն է, բայց միակ երկիրը չէ երկիր մոլորակի վրա, կա մի խումբ երկրներ, շատ մեծ ընդհանրական, տնտեսական եւ հնարավորություններով կոչվում Եվրոպական միություն։ Եվրոպական միությունը, Եվրախորհրդարանը ընդունել է այդ երկու զեկույցները, ինգիտություն, կապված Ադրբեջանի հետ եւ կապված Հայաստանի հետ։ Օրեր են անցել ընդամենը։ Եվ դա է պատճառը նաեւ Ադրբեջանի այդ հիստերիկ բանը նիշանթատ բարձրացնելու։ Մեր կառավարությունը անդադի չեցնում է, ինքը նիշանթատ բարձրացնում։ Եվ
ինչ ասված է այդ փաստաթղթում, երկուսում էլ այնպես, այնպես կարող է, չէ, այնպեսի բաններ, որ ասենք Ադրբեջանինը, ասենք մի կողմին դուր գար, Հայաստանը մյուսը, չէ, նույն տրամաբանության մեջ է. Ադրբեջանը բռնապետություն է, Հայաստանը անցումային երկիր է, դեռ բռնապետություն չէ, սա մեկ, գներեք դեռ ժողովրդավարություն չէ, բայց անցումային փուլում է, գնում է դեպի Լեռնային Ղարաբաղի հարց, Ադրբեջանը ագրեսոր է, այսում չէ, Հայաստան, գիտեք ինչ, եթե ես թուրք լինեի ադրբեջանցի, ես իսկապես կարող է բողոքեի, որ աշխարհը արդար չէ, որտեվ 30 տարի որևէ մեկը, որևէ միտեղ չի ֆիքսել, որ հայերը ագրեսոր են, իսկ իրենք ընդամենը վերցրել են ըստ իրենց, ասենք մի 50-40 կիլոմետր տարածք այս պայինում, մտադրվում են ավելի շատ, նու գումարած Հադրութ և Շուշի, և արդեն Եվրամիությունը ասում է դուք ագրեսոր եք, դա ֆիքսված է արդեն Եվրամիության այդ բաներում, պետք է հետ գնա բոլոր տարածքներից, որը ուժով է վերցրել, խոսքը չի գնում այդ 7 շրջանների մասին, դրանից դուրս ամեն ինչ մեջը մտնում է, և պետք է խնդիրը լուծվի Մինսկի խմբի շրջանակներում, կարծես պատերազմ չի եղել, պատկերացրեք, նույն 20 թվականն է, օգոստոս ամիսն է, պատերազմ դեռ չկա, ինչ էին ասում եվրոպացիները, իրենք ասում են մեզ, իրենք ասում են ուղղակիորեն է տեքստերում, մեր համար ոչինչ չի փոխվել, այն որ դու կռիվ ես արել, անում ես, սպառնում ես, ռազմագերի ես սպանում, չարս դրա մասին էլ հղում կա, ռազմագերի ես վերցնում, մեր համար ոչինչ չի փոխում, այսինքն այդ հարցը դու ոչ թե կարող է, այլ պետք է լուծվի միմիայն ՀՀԿ շրջանակներում, Մինսկի խմբի շրջանակներում, 11 պետության շրջանակներում. Սա նշանակում է, որ եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները խաղում են այսպես մի քիչ երկու կողմից հեռացված, հա, փորձում են օբյեկտիվ թվալ եւ այլն, ապա Եվրամիությունը այստեղ որևէ այդպեսի խաղեր թույլ չի տալիս եւ ուղղակիորեն նշում է, ում է ինքը համարում ագրեսոր, ում է ինքը համարում տուժածկող, և նշում է, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ունի իրավունքներ, Շտոլցի ճառը պարզվում է հենց այնպես չէր, չէ, ասում է, դա պատահական, կարծես թե ինչ-որ, բանը գիտեք, մարսպետի տեղակալ է Հայաստանի, ասում Բերանի սայթակում էր, էլի, ֆեդերալ կանսլերը չի աշխարհի հզորագույն երկրներից մեկը։ Չէ, վերջապես ինքը ընդհանրապես արձանագրեցան ինչ կա։ Հա, բայց դա դարձավ Եվրախորհրդանի նույն տեքստն է, այսինքն դա Գերմանիայի համար, Ֆրանսիան գիտենք արդեն, Հոլանդիայի համար, Հոլանդիան նույնիսկ Ադրբեջանի դեսպանին են դուրս երկրից հրավիրել եւ այլն հայտարարություններ են, այ ինչի համար, որովհետեւ ասել են, որ ագրեսոր է Ադրբեջանը նաեւ եւ այլն, այսինքն մի քանի երկիր կա, կարևորագույն երկիր, դուք պատկերացրեք Բրիտանիան դուրս է եկել, Ֆրանսիան եւ Գերմանիան միասին ինչ են Եվրամիության համար, մոտավորապես կարելի չէ պատկերացնել, հա, էլի Բենիլյուքսի երկրները օրինակ, որոնք ասում են, որ ոչ, չի կար, նույնիսկ դա ինչ է նշանակում, որ այնքան միջազգայնացված է այդ խնդիրը, որ եթե պատկերացնենք, որ Հայաստանի վարչապետը մի ազնավորություն է, որի համար կարող է երկրի ոչնչացմանը գնալ եւ ստորագրել է թուղթը ինչ-ինչ հանգամանքներով, մեզ համար այդ թուղթը ոչ մի նշանակություն չունի. Եթե նույնիսկ ծանր բան եմ ասում, Ադրբեջանը այնքան լպիրշանա, որ էթնիկ զտում կատարի, ասենք, զորքը մստի չհասցնենք, որ չճանենք, դա իրեն չի փրկելու, դա նույնպես ոչինչ չի նշանակում. Հիմա նայեք, մի հարց տամ երկուսիս. Արդյոք Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Եվրոպայի դիրքորոշման մեջ կա տարաձայնություն եւ ես կարծում եմ, որ ոչ. Ես կարծում եմ, որ դրանք փոխհամաձայնեցված դիրքորոշումներ են, որտեղ եւ Գերմանիան եւ Ֆրանսիան Բայդենի ադմինիստրացիայի օրոք հոյակապ հարաբերություններ ունեն։ Այդ դեպքում եկեք ընդհանուր հանրագումարի բերենք այդ ամեն ինչը։ Եթե համաձայնեցված են, եկեք բերենք։ Ուրեմն նայեք, Ադրբեջանին պետք չէ հասնել այն վիճակին, Ռուսաստանը ձեռք չենք տալի Լավրովի այդ վերջին, դա հետո առանձին կնայենք, խոսում ենք Եվրոպա, Միացյալ Նահանգներ, ուրեմն Ադրբեջանին պետք չէ բրդել դեպի հյուսիս, պետք չէ ստիպել իրեն Ալիևին ընդունել ճակատագրական որոշում այդ Ռուսաստան-Բելարուսիա դաշինքին միանալ, բայց պահպանել իշխանությունը ցանկացած գնով, պատերազմ ծածկել, որը աշխարհի կողմից չընդունվի, բայց խնդիրներ ունենալ, դա անել պետք չէ,
շատ լավ հարց տվեցին եւ Բլինկենը պատասխանեց, ասաց, այն որ ադրբեջանական որոշ սպաներ եւ գալիս եւ արևմտյան կողմնորոշում են ստանում։ Ես կկարդամ, արև շահավետ է արևմտյան կրթություն ստանալը եւ ադրբեջանի զինված ուժերի սպաների արևմտյան կողմնորոշման մակարդակի բարձրացման, բայց ելիքետեր կան, որ անպայման պետք է ես բարձրացնեմ։ Սա Ամերիկայի դերն է։ Այդ դեպքում եկեք այդ Բլինկենի պատասխանը ամբողջությամբ, որպեսզի մենք դա ես ուզում եի անպայման բարձրաձայն ներկայացնել։ Ուրեմն այսպես ներկայացնեմ խնդիրը. Ռոբերտ Մենենդեսը հարց է ուղել Բլինկենին եւ ասել է, ինչու է Միացյալ Նահանգները շարունակում ֆինանսավորել ֆինանսական օգնություն տրամադրել Ադրբեջանին, եթե Ադրբեջանը մենք գիտենք թե ինչեր է արել Հայաստանի հետ կապված եւ արցախցիների հետ կապված Ղարաբաղցի հայեր ստիպել են լքել իրենց տները եւ այլն։ Եվ Էնթոնի Բլինկենը պատասխանում է. Առաջինը ուրեմն շահավետ է, որ նրանց զինվորները արևմտյան կրթություն ստանան եւ արևմտյան կողմնորոշման մակարդակի բարձրացումը, նրանց զորքերը, պատասխանում է Բլինկենը, ադրբեջանցիների զորքերը ներառված են ՆԱՏՕ-ի խաղապահ ուժերի կազմում, Ադրբեջանին պետք է պաշտպանել, քանի որ սահմանակից է Իրանին։ Այսինքն նա այդպես է արդարացնում Ադրբեջանի նկատմամբ իրենց ունեցած, այ հիմա ես բառը չգիտեմ, ինչ ասեմ։ Չտա դիրքորոշում է, բայց շատ պարզ դիրքորոշում է, նայեք, շատ պարզ, այստեղ ոչ մի զարմանալու բան չկա։ Ես իմ միտքս վերադառնամ եւ շարունակեմ։ Այո, շարունակեք։ Նայեք, երկրները դրդել, անկյուն մտցնել, նույնիսկ տհաճ եւ տոքսիկ ռեժիմները, ինչպես ասենք Ալիևին, ուրիշը չկա, ինքն է ղեկավար Ադրբեջանի։ Մտցնել անկյուն, որպեսի Ռուսաստանը դնի թևի տակ, ասի ես քեզ կփրկեմ եւ տանի իր հետեւից։ Դա լավագույն լուծումը չէ Ամերիկայի Միացյալ Նահանգների տեսակետից։ Եթե դա լիներ 30 տարի առաջ, դա մեր համար կարող էր ունենալ կատաստրոֆիկ հետևանքներ, որովհետեւ աշխարհը երկբևեռ էր 35 տարի առաջ։ Ցինիկ էր եւ երկու կողմն էլ, եւ Սովետականությունը եւ Միացյալ Նահանգները ամենամարտահրավերական զազրելի վարչակարգերի հետևում են կանգնած եղել կարևոր իրենց կողմնորոշումներ։ Իրենք Սովետականության կողմից են, թե իրենք Միացյալ Նահանգների կողմից են։ Այդ ժամանակները վաղուց արդեն անցել են։ Սա փաստ է, որը ոմանք չեն ուզում ճանաչեն, բայց դա այդպես է։ Եվ հիմա երկրների ժողովրդավարական լինելը, իր ժողովրդավարական դա միայն քվեարկությունը չի, ասենք 5 տարին մեկ, դա վերաբերմունքն է իր քաղաքացիների նկատմամբ, ազգային փոքրամասնությունների, հարևանների նկատմամբ, օրենքին, մարդու իրավունքներին եւ այլն։ Դարձել է պարտադիր ստանդարտ աջակցության։ Այսինքն Ալիևի նման ռեժիմը չի կարող համարվել արևմուտքի մաս, բայց մենք գիտենք ունեն Թուրքիայի օրինակը, քեմալիզմի օրինակը։ Վերնախավը, եթե տրամադրված լինի, արևմտամետ լինի, Ալիևի ռեժիմը հավերժ չէ, եթե կոպիտ ասած նման երիտասարդությունը գա իշխանության, երկիրը տանի արևմտյան զարգացման ճանապարով, ապա իրենք կլինեն շատ ավելի ադեկվատ արևմուտքի տեսակետից, շատ ավելի հարգալից վերաբերմունք կունենան իրենց քաղաքացիների նկատմամբ, այլ ազգիների նկատմամբ, հարևանների նկատմամբ եւ այլն։ Եթե եք ասում։ Չէ, եթեն չի։ Դա մենք այսօրվա Ալիևի մասին ենք։ Չէ, մի վարկեն, բնականաբար։ Ուրեմն իրենք Ալիևին տապալելու ծրագիր այս պահին հաստատ չունեն։ Վերադաստիարակելու, այսպես ասեմ, հա՞։ Սերունդը ամբողջ երկիրը վերադաստիարակելու, բայց խնդիրը որն է։ Միացյալ Նահանգները այն դերն են կատարում, որ իրենք չեն ճնշում, չեն գործադրում Ադրբեջանի նկատմամբ, այնքան որ նա փախնի Պուտինին գրկվի, ասի փրկի ինձ։ Այդ աշճան չհասցնել։ Բայց Եվրոպան, որը փոխհամաձայնեցված է այդ քայլերը, որովհետև չկա կոնֆլիկտ Եվրոպայի եւ Ամերիկայի միջեւ, եղել են ադմինիստրացիաներ, Տրամփը ամենամոտն է, դրանց առաջել են եղել։ Երբ որ օրինակ Ֆրանսիա եւ Ամերիկայի հարաբերությունները եղել են ավելի վատ, քան այսօր, չգիտեմ, շատ օրինակներ կարող եմ բերել Հունաստանի եւ Թուրքիայի օրինակի համար, այդ աստիճան սրվել են։ Հա, բայց հիմա եւ Ֆրանսիա եւ Գերմանիան հոյակապ հարաբերություններ ունեն Բայդենի ադմինիստրացիայի հետ։ Եվ այստեղ բանն է, որ դուք ժողովրդավարության, մարդու իրավունքների եւ այլն այդ թեմաներով բռնապետ Ալիևի եւ Ադրբեջանի վրա պետք է ճնշում գործադրեք, որպեսզի նա հասկանա, որ նա իրավունք չունի անի սա այդվում էթնիկ զտում, ագրեսիվ պատերազմ, հարևանին ստրկացուցիչ պայմանագրեր փորձել
հրամցնել, այդ ամեն ինչը ձեր վրա։ Իսկ ես իմ ամբողջ հզորությամբ կանգնած կլինեմ պրոցեսի վերևում, որպեսզի մենք Ադրբեջանին ոչ թե վանենք, այլ կարողանանք արևմտյան օրբիտայի մեջ ներառել։ Ինչ է դա նշանակում նաև։ Դա նաև նշանակում է, որ Թուրքիայի խնդիր կա։ Էրդողանի ռեժիմը, որը առավելագույն հնարավորս Թուրքիան հեռացրեց արևմտյան օրբիտայից, չնայած ֆորմալ մնաց ՆԱՏՕ-ի անդամ եւ այլն, եւ Եվրամիության թեկնածու, անդամության թեկնածու, կարող է եւ մեծ հավանականությամբ կփոխվի կառավարության հետ, որը այս գլխից լրընտրությունների ծառաջ ասում է, որ մենք պետք է արմուտքի հետ մեր հարաբերությունները վերակազմենք, որ դա սխալ էր, դա նույնիսկ հանցագործություն էր թուրք ժողովրդի նկատմամբ, դառնալ հակարեմտյան երկիր եւ վերդաշնակիցները լինեն, ասենք, Սիրիայի terroristները, ոչ թե Միացյալ Նահանգները, ոչ թե Բրիտանիան, Ֆրանսիան եւ այլն, այլ իսլամիստները, terroristները, չգիտեմ ով ով։ Եվ եթե Թուրքիան գնում է այդ կողմ, գնա ընտրություններից հետո, Ադրբեջանում կարող է դիմանալ մի ռեժիմ, հաշվի առնելով Ադրբեջանի կախվածությունը Թուրքիայից, որը իսլամական, իսլամական չէ, բայց բան է, արևելյան սուլթանատ է, ինչ ուզում անում է, մի ամբողջ ժողովրդների մահվան է դատապարտում, ինքն է որոշում, թե ով ինչ իրավունքներ ունի եւ այլն։ Եվ այդ գործընթացը մենք մի քիչ զգացմունքային ենք, չի կարող լինել այնպես, որ սպիտակ ձյու վրա գալիս է հերոսը, ասպետը եւ մեզ փրկում է, այդպեսի բան լինել չի կարող, պետք է աչալուրջ լինել միջազգային գործընթացներին։ Ինձ այստեղ այլ բան է հետաքրքրում ավելի շատ, որքան է այդ պայմանագրի հետևում եւ Ալիևի հոխորտալու հետևում կանգնած Ռուսաստանի Դաշնությունը։ Հիմնական մեր վտանգը դրանից է, որովհետև Ռուսաստանն է մեզ մոտ բոլոր առումներով, տնտեսական ազդեցության, այստեղ զորք ունի, Արցախում զորք ունի, մեր էլիտայի առնվազն 30-40%-ը ազդեցության գործակալներ են, առնվազն, առնվազն Ռուսաստանի ազդեցության գործակալներ են, 100 000 ռուս ունենք հիմա այստեղ, չէ՞, փախստական են, բայց բոլոր դեպքերում Ռուսաստանը, դա մեզ համար շատ ավելի ցավոտ եւ հիվանդագին խնդիր է, քան թե Ամերիկան ինչու երկրի երեսից չի ջնջում Ադրբեջան պետությունը, որովհետեւ չի ջնջելու ոչ այսօր, ոչ վաղը, ոչ վաղը չի ջնջում։ Չէ, այս պատասխանից եկավ, որ ոչ միայն չի ջնջելու, նա պետք է պաշտպանել, սիրաշահելու է, եւ հարցս նույն հարցն է Ադրբեջանի վաղվա օրը, դուք նկարագրեցիք, որ վաղը այսպես, նրանք հաշվարկում են, որ այսպես լինի, այնպես լինի, բայց ստացվում է, որ էլի Հայաստանի հաշվին, Հայաստանն է, բա ինչպես մենք այս ինչ հնարավոր էր մեր հաշվին, ռուսները արդեն ծախել են, արդեն ծախել խանութում, խանութը դատարկ է, խանութում ծախելու ոչ մի բան չկա։ Պայմանագիրը վերջին Լեռնային Ղարաբաղի իրավունքը, ես դա նույնիսկ իրավունքները չեմ ասում, որտեղ դա անդդատ մեր կառավարությունը չարչարկում է Ղարաբաղցիների, հայերի իրավունքը, Լեռնային Ղարաբաղի իրավունքը, եւ ես դա պնդում եմ, եւ դա փաստորեն եվրոպական բոլոր այդ մոտեցումները ասվում են, առևտրի առարկա չէ, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը առևտրի առարկա չէ, մնացածը քննարկման հարց է արևմուտքի տեսակետից։ Այդ երկու բանը ես համոզված եմ, արդեն ասվում է, քննարկման հարց չէ։ Պարոն Վանսյան, եկեք մի հատ փորձենք նորից հասկանալ, հետ գանք նորից հետ։ Մենք նկարագրեցինք այդ պայմանագրի պահանջները, որոնց մենք տեղյակ ենք, թե Կուզ Ալիևի ես վերջին ես Թալիշյան ես ելույթից հետո, որը եւ դրանից առաջ կարծեմ, մի խոսքով, ելույթից հետո էլ չեմ մանրամասնում, եւ մենք տեսանք, որ անգամ գնահատական տվեցին, կապիտուլացիոն ասացիք, ստրկացման ասացիք, անգամ ոչնչացման եզրին կանգնած կանգնեցնելու հնարավորությունը։ Եվ եթե այսօր ես Քաբլիցի չեմ ասում, արևմուտքը մեզ դիպում է, որ մենք այն ստորագրենք, բայց եթե հորդորում է եւ հրում է այդ օգուտությամբ, հնարավոր դա իմանալով, էլ ի՞նչ կապ ունի Ալիևը, թե ռուսն է կանգնած, ոչ հորդորում է, ոչ հրում է, եւ ես նորից ասում եմ, ես այդ բոլոր ձևակերպումները տվել եմ այն դեպքում, եթե Ալիևի վերջին պահանջները ներառված են, Բլինկենի խոսքերը դրանց չեն վերաբերվում, ագրեսիայի, սպանության, նվաստացման, էթնիկ զտման կոչը Միացյալ Նահանգների համար կարող է գոյություն ունենալ երկու դեպքում, մեկը, երբ որ իրենք պատասխան են տալիս շատ կտրուկ
եւ դաժան։ Եվ երկրորդը կարող եք դա ցինիզմ համարել, եթե ձեր չի տալիս հիմա պատասխան տալ, պարզապես իգիտություն ընդունում, բայց ձայն չեն արում այս պահին։ Բայց պատկերացնել, որ ամերիկան ասում է, «Վայ, ինչ լավ է անում Ալիևը, այդ հայրին հասնում է»։ Չկա այդպիսի երևույթ։ Մեկ, երկրորդը նաև չկա, դուք ասում եք, տեսեք, Ալիևին այն աստիճան չեն անկյունը մտցնում, որպեսզի նա գնա Ռուսաստանի գիրքը, չէ, նաև այստեղ կարելի ասել եւ նույնը եւ Հայաստանին ըստ երևույթին։ Այո, թե ոչ։ Այսինքն Հայաստանին Հայաստանն էլ է արժեք ներկայացնում, չէ՞ որ չգնա, այսինքն նրանք պետք է ինչ-որ ձևով հավասարակշռությունը պահեն, որ Հայաստանը չներողություն շատ ներողություն չոչնչանա որպես պետություն։ Ուրեմն, եթե սահմանազատումը Ադրբեջանի կանոններով չի լինելու, այլ լինելու է միջազգային ընդունված կանոններով։ Եթե Զանգեզուրի միջանցքի մասին խոսքը փակվում է արևմուտքը, ընդհանրապես նույնիսկ այդ քննարկումը չի ընդունում, դրա համար նույնիսկ այդ վերջի հոխորտանքի մեջ Ալիևը անունը չի անում, որովհետև արևմուտքի հետ խոսել Զանգեզուրից գնացել էր հիմար կներեք Շտոլցի ներկայությամբ խոսում էր Զանգեզուրի միջանցքից, երբ վրա նայում են կարծես գազանոցի կապիկի, որովհետև ինչ Զանգեզուրի միջանցքի, ինչ չընդունվում։ Եվ Լեռնային Ղարաբաղի ոչ միայն ամեն առանձին վերցրած հայ մարդու իրավունքները, այնտեղ ինչը շատ կարևոր է, այլ Լեռնային Ղարաբաղի իրավունքները համարվում են չլուծված, վիճելի եւ լուծման կարիք ունեցող։ Այդտեղ ո՞րն է ստրկացումը։ Իմ դուր գալը, ես հայ ազգայնական եմ, ինձ համար Արցախը դա Հայաստան է։ Բայց երբ որ ես չեմ կարող չարաշահել ստրկացում, ոչնչացում բարերը, չի կարելի չարաշահել, որովհետև կան եւ ստրկացում կա աշխարհում, եւ ոչնչացում կա, եւ որպեսի մեկը մյուսից տարբեր ես, հա, ուղիղի, որպեսի տարբեր ես, պետք չէ չարաշահել այդ բարերը։ Հիմա մի բան էլ ասեմ եւ վերջ, այդ պայմանագիրը, որ մենք ասում ենք, ծագումը մենք գիտենք, չէ՞, որ պայմանագիրը գրվել է Մոսկվայում։ Պայմանագիրը գրվել է տեքստը Մոսկվայում, որպես սևագիր, այսպես ասած, որպես նախագիծ։ Ուղարկվել է երկու կողմին։ Հիշում եք, 5 պահանջ։ Ադրբեջանը 7 թե ինչ կան պահանջ, Հայաստանը հետո եւս 5 պահանջ, Ադրբեջանը, այսինքն տեքստը, որի մասին մենք հիմա քննարկում ենք եւ անվանում ենք կործանարար, ով է գրել։ Բոլոր կողմերը բաց այդ ասում են, որ դա Մոսկովեն, այլ երկրորդը չկա։ Այդ դեպքում պահն է, որպեսզի ես խնդրեմ ձեզ թեկուզ երկու խոսքով, այնուամենայնիվ, ձեր ընկալումը Լավրովյան էս վերջին ելևէջներից այս թեմայի շուրջ։ Ուրեմն, շատ պարզ եւ այսպես բացատրություն կա։ Ադրբեջանը եւ թուրքական աշխարհը արևմուտքից կտրելու եւ իրենց միացնելու, հա, իրենց դաշնակից սարքելու այդ ցնդաբանական գաղափարը, ուրեմն իրենց չի լքել, իրենք պատրաստ են հայ ժողովրդի Արցախի հարցով ցանկացած իջման գնալ, որպեսի հասնեն Ադրբեջանին, այսպես ավելցուտ Ալիևի ռեժիմի բարեհաճությանը։ Սա շարունակությունն է Կոսովո եւ Դոնբասի օրինակների համար, հատուկ շնորհակալություն Լավրովի համար, որովհետեւ դա մեզ հնարություն է տալիս ուսումնասիրել այդ դեպքերը եւ հետեւություններ անել, դա ինչ է։ Դա երբ որ լինում է դեպք, որ երբ որ ինչ-որ մի մասը բնակչության ուզում է ինքնավարություն, կենտրոնական կառավարությունը կտրականապես դեմ է ինքնավարությունը, մերժելով մերժում է, Ուկրաինայում, Կոսովոյում դա այդ դեպքն է։ Ուրեմն ընտրվում է մի տարբերակ, որ ինքնավարությունն էլ չի նույնիսկ։ Բայց ինչ որ մի կերպ հաշվի է առնում այդ էթնիկ փոքրամասնության կամ լեզվական կամ կրոնական փոքրամասնության շահերը։ Շատ հետաքրքիր մի դետալ, երբ որ համապատասխան պայմանագիրը, երկու բառով ես կասեմ ինչի մասն է խոսքը, Կոսովոյում կնքվեց 2008 թվականին, թե երբ էր, Կոսովոյի ներկայացիչը հենց Դալիչից դուրս գալով ասեց, եւ հաշվի առեք, որ ոչ մի ինքնավարություն չունեն սերբերը Կոսովոյում, այստեղ ոչ մի բան դրա մասին ասված չէր։ Այսինքն, պատկերացրեք, որ Կոսովոյի ղեկավարության փոխարեն Ալիևն է։ Այսինքն, այն ինչ որ առաջարկում է Լավրովը, դա Ալիևին գոհացնելու իր այն եզրույթը, բառացիորեն ասված է, Ղարաբաղյան հարցը լուծված է, առավելագույնը, ես հիշեցնում եմ, հենց 20 թվականից հետո։
որ կարող են ունենալ հայերը մեր երկրում, ազգային մշակութային ինքնավարությունն է։ Ազգային մշակութային ինքնավարությունը մեծ տարբերություն ունի տարածքային ինքնավարությունից։ Ազգային մշակութային ինքնավարությունը դա նշանակում է, որ ես հայ եմ, մենք ասենք ինչ-որ մի քաղաքում 10 հայ կա։ Այս 10 հոգին իրավունք ունեն հավաքվել, հայերեն խոսել, եթե փողերը սերիկի, հայերեն ինչ-որ թերթ երևի տպել, երևի։ Չերիկի չենք տիպի, ասենք։ Եթե 100 հոգի են, գուցե ինչ-որ մի հատ փոքր դպրոց կարող ենք պահել։ Բայց մենք որևէ տարածք այս երկրում, որը կարող ենք համարել ինչ-որ չափով մերը, չունենք։ Սա է տարբերությունը տարածքային եւ այն մշակութային։ Հիմա ինչ լուծումներ տրված Կոսովոյում եւ Դոնբասում կան տարբերություններ։ Կոսովոյում բոլոր համայնքները, որտեղ սերբերը մեծ ամասնություն են, ասենք X քանակությամբ համայնքներ կան, ունեն ինքնակառավարման մարմիններ։ Այդ ինքնակառավարման ավականիներ, կոպիտ ասացի։ Այդ բոլոր ավականիները ստեղծում են ասոցիացիա, ազատ միություն։ Եվ որոշ հարցեր, որոնք կապված են լեզվի, մշակույթի, դպրոցի, թերթպելու, թատրոնի հետ, լուծում են համատեղ, եւ դա իսկապես մի փոքր գյուղ կարող է պատահի, նույնիսկ դպրոցի վերանորոգման հարցը չկարողանա լուծել։ Բայց եթե համայնքներով հավաքվեն, իրար, այսպես ասած, օգնելով եւ այլն, կարող է պատահի այդ հարցերը ավելի էֆեկտիվ լուծեն։ Որևէ հավելյալ իրավունք, քան տեղական ինքնակառավարումը ունի Կոսովոյում ալբանական, դա փաստորեն չի տալիս, դա պարզապես այդ իրավունքների ռեալիզացիայի հատուկ հատուկ գործառույթներ ունի։ Դոնբասը նույնը, բայց Դոնբասում կար տարածքի հասկացություն։ Տարածքը դա այն էր, որ 14 թվականի դրությամբ Ռուսաստանը օկուպացրել էր։ Այսինքն, այն ինչ որ ես արդեն օկուպացրել եմ, վերադառնում է Ուկրաինա, կտրականապես դեմ էր Ուկրաինան եւ հատուկ նշած է, որ երբեք մեր սահմանադրության մեջ բացի Ղրիմից որևէ այլ ինքնավարություն չի լինելու։ Եվ որպես կոմպրոմիս դա կոչվում էր порядок особого управления, самоуправления։ Այսինքն, տեղական ինքնակառավարումը, որը Ուկրաինայում շատ զարգացած է եւ երկ մակարդակի, այսինքն կա համայնք, կա մարզ։ Ինչ որ ազգային մշակութային հարցերում իրավունքները իրականացնում է հատուկ ձևի, Ժիտոմերը մի ձևի է իրականացնում, բայց Դոնեցկը եւ Լուգանսկը այլ ձևի։ Երկու դեպքն էլ շատ կարևոր է։ Երկու դեպքն էլ տապալված են։ Նույնիսկ այդ կծկտուրը Ուկրաինան դա չեմ ասում ինչ է կատարում, բոլորս գիտենք։ Արյան հեղեղ է թափվում եւ այդ հարցերը չեն լուծվում։ Իսկ Կոսովոյում սերբերը չեն իրականացնում, սերբերը իրենց համարում են Սերբիայի մաս, ոչ ուզում են ենթարկվել, նույնիսկ ինձ տարածքում սերբական փողն են օգտագործում։ Կոսովոն էլ համարում է, որ իրենք այնտեղ, այսինքն ոչ փաստորեն այսպեսի օթուն կախված վիճակ է։ Օթուն կախված վիճակ է, չի իրականացվում։ Այսինքն Ռուսաստանը առաջարկում է A Լեռնային Ղարաբաղին կարգավիճակ, որը Լղիմի կարգավիճակից ավելի ցածր է, սա շատ կարևոր է հասկանալու համար։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը ԽՍՀՄ սահմանադրությամբ եւ ադրբեջանական ԽՍՀՄ սահմանադրությամբ ուներ ավելի շատ կարգավիճակ եւ իրավունքներ, քան այն ինչ որ առաջարկում է Լավրովը։ Եվ երկրորդը այն չի իրականանալու։ Եվ ակնարկում է, ասում է, եթե երկու կողմերից մեկ անազնիվ գտնվի, դա լինելու բան չի։ Սա գիտեք ինչ, սա հասկանում եմ, իրենց պետք է այ դուք մենք փորձ մի քիչ մեղադրեցինք Միացյալ Նահանգներին, որ Ալիևի ռեժիմը չեն տապալում եւ այլն շատ առաջ չեն գնում, բայց այսպեսի դա սա զիջում էլ չի։ Սա 120,000 հոգու սկուտերի վրա Թուրքին հանձնելու ճանապարհային քարտեզներ։ Ճանապարհային քարտեզներ, շատերը արդեն ահոնը Լավրովի պլան 2-ս են դրել։ Եվ դա անում է մի ռեժիմ, սա ինձ հիշեցնում է 20 թվականը շատ հարդուն է 100 տարի առաջ։ Որը ամիսներ են մնացել, ասենք Պուտինի ռեժիմին են ամիսներ մնացել, Էրդողանին է ամիսներ մնացել, իսկ դա նշանակում է, որ Ալիևն է շատ ավել երկար դրանից չի ապրել։ Այսինքն իրենք որոշել են այս ինձ վերջի փուլում հարց լուծեն։ 120,000 մարդու հարց լուծեն։ Ըստ որում լուծեն։ Լավ, պատկերացնենք, որ իսկապես արյունայեղություն չի լինում։ Ամենալավ տարբերակն եմ ասում, Թուրքիան ոչ մի քուն չէր մորթում, բան
ստորագրվեց, նույնիսկ պատկերացնենք, որ գործում է այդ վիճակը։ Դուք պատկերացնում եք, չէ՞, որ ասենք Ասկերանի ու Ստեփանակերտի միջև մի հատ նոր Խոջալու է կառուցվում, այնտեղ բերում են ադրբեջանցի, իսկ դա պետությունն է որոշում, իրենք կարող են դա ասել, դա բան կա, դրա անհրաժեշտությունը կա ստրատեգիական։ Եվ ասենք այդ երկու համայնքները նույնիսկ իրար մեջ ճանապարհը չեն կարող կարգավորել արդեն։ Եվ եթե դու ունես միավոր, նույնիսկ լղիմ, կա կոլեկտիվ ինքնապաշտպանության, ինստիտուցիոնալ ինքնապաշտպանության ավելի մեծ հնարավորություններ։ Բայց եթե դու այդ մակարդակով ես դա ընդունում, ապա դու կարող ես կետ առ կետ խոշոր կարևոր կամ համայնքներին խփելով 5-10 տարում լուծել այդ խնդիրը։ Եվ ես եթե հանկարծ Հայաստանում որևէ պետական քաղաքական գործիչ, ընդդիմության ներկայացիչ, վերլուծաբան, երկիչ պարող, չգիտեմ ով, հանկարծ սկսի քննարկել այս տարբերակը եւ բացատրել, որ սա այնքան էլ վատ տարբերակ չէ, սա ինչպես կնքահայր ֆիլմում է ասում, որ ով որ քեզ գա այդպիսի առաջարկով, ուրեմն նա գործակալ է, դավաճան է։ Սա Հայաստան, սա բացի նրանից, որ մենք մեր ձեռքերը թաթախելու ենք 120 000 մարդու կյանքի պատասխանատվությունը մեր վրա ենք վերցնում, սա մեր 30 տարվա մաքարման պայքարի լյովին զորով բազմապատկում է։ Եվ դրա ֆոնին քննադատել Մինսկի խումբը, որը ես ժամանակին իմ ընկերների հետ, գիտեք ինչպես եմ քննադատել, որքան եմ ասել, որ դա բան է, մեր Միացյալ Հայրենիքի բաներ չի բխում, դա արևմուտքը, բան եւ այլն, բայց համատեք, ինքնորոշման իրավունք Ղարաբաղյան հարցի լուծմում, ինքնիշխանությունը Հայաստանի, ոչ միջանցք, սահմանազատումը միջազգայինային երրորդ ուժերի եւ միջազգային կանոններով, եւ համատեք, ինչ առաջարկեց Լավրովը։ Սա էլ հո ես արդեն չեմ հնարել, չէ՞, մարդը ինքը այդ ամեն ինչը նկարագրել է, իրավաբաններին խորդ կտայ այդ պայմանագրերը, Դոնեցկի նախագիծը եւ Կոսովոյի արդեն ստորագրված պայմանագիրը եւ դրա հետ կապված բոլոր հանգամանքները մանրամասն ուսումնասիրել։ Միրզոյան Լավրով Բայրամով հանդիպում է հնարավոր Մոսկվայում։ Ինչ է կարծում Միրզոյանը, ինչով է հետ գալու այս ամենը պատմելուց, ձեր պատմելուց հետո։ Ես կարծում եմ Միրզոյանն այնտեղ գնալու է նրա համար, որ չի կարող չգնալ, որովհետեւ խանդի, այն խանդի տեսարանները, որ սարքում է Ռուսաստանը, հիստերիկ, իրենք որոշակի վախ են ղեկավարության մոտ առաջացնում, ես կարծում եմ անհիմն, բայց ինչև է, իրենք այդպես են կարծում, և սա դուր կտալ է, որպեսի առիջ ստեղծել, որպեսի Ռուսաստանը հենց տուրիստական ուղևորություն չէ, ոչ մի որևէ փաստաթուղթ չի ստորագրվելու, որ աշխարհի համար։ Դուք մտածում եք, որ Ադրբեջանը կարող է Իտալիայի հետ պայմանագիր կնքել, Սերբիայի, Բուլղարիայի, Սերբիա մի կողմ։ Չէ, ստանձնած պարտավորություններ, ստանձնելով, ստանձնած լինելով է հետ գալու, չեմ ասում գնում է ստորագրելու։ Սա արդեն վստահության խնդիր է, թող ավելի մեկ իր համար որոշի, վստահում է, ասենք, այս կառավարությունը Արադ Միրզյանի, թե ոչ։ Սա վստահ, բայց ես համոզված եմ, որ որևէ փաստաթուղթ չի ստորագրվել։ Իդեպ, այդ որ դուք ասում եք, դրանց խանդը եւ բանը վտանգավոր է արդեն դառնում, ես եկեք այսպես որպես այսօրվա զրույցի ավարտ հիշեցնեմ, ոնց որ թե չեմ վերցրել ինձ մոտ, բայց դե հիշելով կասեմ ձեզ, Զախարովան այսօր ասել է, այն պահից, երբ որ Հայաստան տարածաշրջան են եկել արևմուտքը Միացյալ Նահանգները, սկսվել են լուրջ խնդիրներ տարածաշրջանում, դա ծաղր է, դա մեզ է հիմարի տեղ դնում, դա ինչպես է դա գնահատվում։ Ուրեմն ինչ էին անում խաղապանները, մինչ եվրոպացիների գալը, գրում էին, որ ամեն ինչ խաղաղ է, ոչ մի միջադեպ չի լինում, ամեն ինչ նորմալ է, ուրեմն եվրոպական պատվիրակությունը դեռ չի եկել, մի քանի օրից պետք է գա, արդեն գրում են, որ այստեղ կրակեցին, այստեղ բան եղավ, պարզ է, չէ՞, որ այստեղ բան է, մի հատ վիճակագրություն է ստեղծվում, որ դենես թղթերով համատես, կասես միջև ես դրախտային կյանք եղել, ես եվրոպացիներ եկան, եւ դա այնպեսի պրիմիտիվ խաղ է, որ ես կարծում եմ, որ տարածքը պատերազմից սկսած, ուրեմն չենք հիշում պատերազմը, 20 թվականի պատերազմ, հետո Փարուխը, հետո մեր Սև լիճը, որ միջև այսօր զինվոր են ընդեղից գողանում մեր տարածքից,
զինվորին վերցնում են, գերեվարում են, հետո էլ գնում են, դա թե ինչա, երևի երկու հատ ռուս խաղապահ են վնասվել այնտեղ, դրա համար այնտեղ հանկարյուն շատ այայայ վիճակ է։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանը շատ մեծ խնդիրներ է ունենալու մոտակա 1-2 ամսվա մեջ ռուս-ուկրաինական պատերազմում շրջադարձային կորուստներ է ունենալու։ Ընդհանրապես Ղարաբաղը կարող է ինչ-որ մի քանի ամիս ընդհանրապես իրենց չհետաքրքրի, ընդհանրապես սկզբունքորեն, եւ լավ կլինի մենք ընդհանրապես ուշադրություն չդարձնենք իրենց այդ նմանատիպ դրսևորումների վրա։ Համաձայն եմ, պարոն Հովանեսյան, միայն մոռացա ես ամենից կարևոր դրույթեր, Իրանն է մեծ հետաքրքրությամբ, մեծ ակտիվություն ցույց տալիս եւ սերտացնում իր հարաբերությունները Հայաստանի հետ եւ անգամ ասում է, որ իր առաջնահերթություններից մեկն է Հայաստանի հետ հարաբերությունների վերականգնումը, լավացումը եւ այլն։ Մենք պետք է, կարծում եմ, գնանք արևմտյան ինտեգրացիայի ճանապարհով, եվրոմիության գծով, ՆԱՏՕ-ի գծով եւ այլն, բոլոր հնարավոր երկկողմյա պայմանագրեր Ֆրանսիա, Հունաստան, բոլոր հնարավոր միջոցներով։ Բայց մեկ հատուկ պայման պետք է ունենանք բոլոր մեր հարաբերություններում՝ Իրանի, իրանական պետության, ես ունիս չեմ ասում Իրանի իսլամական հանրապետության, Իրան պետության հետ մեր հատուկ բարիդրացիական հարաբերությունները կասկածի տակ դնելու որևէ պայմանի մենք գնալ չեն կարող գնալ որևէ պարագայում։ Եվ նկատեք, իրենք ինչ հանգիստ ընդունեցին այս դիտորդներին եվրոպական, թվում էր, թե հիմա փոթորիկ, որովհետև երբ որ հստակ ցույց է տալիս, որ մենք ուզում ենք դա անել մեր անվտանգությունից բխելով, մեր մշակույթից եւ այլն, բայց ոչ թե դերդեմ, իրենք շատ ավելի վտանգավոր ճշնամիներ ունեն իրենց համար, քան եվրոպական միությունը հաստատ։ Եվ հենց դրա համար է Իրանի համար կարևոր Հայաստանի հետ ունենալ շատ լավ հարաբերություններ, եւ մեր համար նույնպես կարևոր է Իրանի հետ ունենալ իսկապես բարիդրացիական, ոչ թե կենացի ոգով եւ մակարդակով, այլ իրապես բարիդրացիական հարաբերություններ։ Բայց չեմ կարող նաեւ չհարցնել, կներեք, ասում եմ վերջացնենք, բայց էլի հարց ունեմ ձեզ, Ադրբեջանի վերջին շրջանում անընդհատ դեկուտակումների մասին չեմ ասում, դա ասում են դրա մասին չարժի ասել, որովհետև անընդհատ էլ իրենք այնտեղ կանգնած են, նորություն չի դա։ Պարզապես ավելի շատ այդ սուտ տեղեկությունները Լաչինի Միջանցքը փակելուց, Բերձորի Միջանցքը փակելուց առաջել էին տալիս տեղեկություններ, որ Հայաստանից Արցախ տեղափոխվում են զենք, այդ սուտ տեղեկությունները հիմա էլ են հաճախացել եւ շատերը կարծում են, որ դա կարող է հղի լինել պատերազմի բռնկմանը։ Հարցը սա ինչ է, դե ոչ ոք չգիտի, այո, Ալիևը կգնա այդ քայլին, թե այնուամենայնիվ կվախենա այդ քայլին գնալու, հարցս մի քիչ այլ է։ Կարծում եք արդյոք, որ կա պետություն, ում այսօր, եթե դա ոչ Ալիևն է իր գլխին, ում ձեռնտու է, որ այդ պատերազմը ստեղ բռնկվի, ով դրթի Ալիևին այդ քայլին։ Ինձ թվում է, որ նույնիսկ այն երկրները, որոնք դրթում են Ալիևին փաստորեն բախման Իրանի, դա Իսրայելն, Մեծ Բրիտանիան, առաջին հերթին։ Այ մինչև վերջ կհասցնեն դա, այսինքն կգա, կհասնի այդ կրակին։ Ուզում եմ ավարտել, որևէ, ինչպես ասեմ, հորդոր եւ որևէ այսպես մղում դեպի Լեռնային Ղարաբաղ չեն իրականացնում, որտեղ դա հղի է միջազգային ընդհանրապես կարգերի համար սարսափելի արված կլինի դա, եւ հետո վերջ դեմ գնալ Միացյալ Նահանգներին, Ֆրանսիային, Գերմանիային եւ այլն, դա այդքան էլ հեշտ չէ։ Ես կարծում եմ, որ Ալիևը, եթե լինի իսկապես պատերազմական գործողություններ լինեն, հրետակոծությունից ավելին, հրթիռակոծությունից կներեք ավելին, ապա կարող է փորձել օգտագործել առիթը եւ նաեւ գործողությունների դիմել Արցախում, բայց խնդիրն այն է, որ այդ ռազմական գործողությունները անկախ վերջնական արդյունքից ընդանալու են նաեւ Ադրբեջանի տարածքում, այդ դեպքում Իրանի դեմ ագրեսիայի մասնակցությունը, թե ինչ կմնա Ադրբեջան պետությունից,
Եվ շղթայական է դեպքում Իսրայելը պետք է մասնակցի։ Չէ, մեզ ինչ կլինի, դա ադրբեջանցիների խնդիրը չի։ Դա ես չեմ ուզում։ Բայց ինչ կմնա ադրբեջանցի եւ արդյոք Ալիևի իշխանության մնալը արժի երկրի 1/3-ի կորստին կամ ոչնչացմանը, կամ իրենք ողբում են, չէ՞, ասում են հայերը 10%-ը վերցրին եւ անապատի են չէ՞ վերացել։ Իրանք երբ ուզում են 30%-ը երկրի անապատի վերածվի, 40%-ը անապատի վերածվի։ Եվ ես դժվարանում եմ, ասենք դժվար է ասել Ալիևի հոգեգարությունը որ կետի կհասնի, բայց որևէ իր հայրը հաստատ դա չէր անի։ Իսկ իր դեպքում քիչ ոչ շատ մեծ հավանական շանս ես տեսնում որ դա հնարավոր է։ Հայդար Ալիևի դեպքում 100% կասեի, որ դա ադեկվատ մարդ է, դա այդպեսի բան չի անի։ Բայց անհետևանք թերևս չի մնա այդ հիշը։ Դա ադրբեջանական պետության վերջը կլինի։ Ախր հա ասում են Հայաստանը չի լինի, բայց ես նորից եմ կարծում, դա մեր ողբն է լացն է։ Ադրբեջանցին դրանից ի՞նչ։ Թող ադրբեջանցիները մի պահ մտածեն, որ իրենք էլ չեն լինի։ Իրենց երկրի մի ահռելի մասը պարզապես գետին կհավասարեց։ Ես շատ շնորհակալ եմ այս օրվա զրույցի համար, մի քիչ ձեզ ճղենացրեցի, հաշկին, բայց արկեր հնարավոր չի ինֆորմացիան, այսպես ձեր վերլուծությունը ավելի պարզ եւ ավելի հստակ որպեսի հասնի։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, որ մեզ հետ եկա այս ամբողջ ընթացքում, մեր հարցազրույցի ընթացքում։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներ վերլուծաբան Արմեն Հովանեսյանը, զրուցավար Մերգարյանը, Առաքելյանը, բարին ընձեզ։